առաջի անգամ պաշտոնական փաստաթղթում, եթե ես չեմ սխալվում, որ Հայաստանը պատատոմսերի տեղաբաշխումից կարող է դիտարկել հնարավորությունը Մարել Բալաժյանը, ռուսական պարտքը ֆիքսված է եղել, եթե չեմ սխալվում, այս տարվա մայիսին, փաստաթուղթը, որ կառավարությունն է ընդունել, փաստաթուղթը կոչվել է հենց ռազմավարություն, որտեղ դա ֆիքսվել է. Երկրորդը, այն պրոսպեկտուսը ազդագիր է, որ ես ասում եմ, դա մի հատ հաստափոր փաստաթուղթ, որտեղ նկարագրված է ամբողջ կապված մեր հետ. Այդ փաստաթուղթում նույնպես ֆիքսված է եղել, որ այս գումարները վերցվում են ռուսական բարկը Մարելու համար. Այդ փաստաթուղթը մենք պատրաստել ենք հուլիսի 29-ի և սեպտեմբերի 24-ի միջակայքում. Չէ, վերջի վերսան ես ստորագրել եմ սեպտեմբերի 24-ին, այսինքն ի սկզբանե և ռազմավարության մեջ որևէ կառավարություն հաստատել, և մեր մնացած բոլոր հայտարարությունները մենք մշտապես հասցնենք, եթե մենք շուկաներից կարողացանք ներգրավել ավելի բարենպաստ պայմաններով ֆինանսավորում, քան այն ինչ որ մենք ունենք ռուսական բանկով, բնական է, որ մենք մարելու ենք և վերցնելու ենք ավելի շատ, քան 500 միլիոն, ասենք տրամաբանությունն այսպես է. Եթե մենք ավելի բարենպաստ ենք, մենք վերցնենք ոչ թե 500, ասենք 600 կամ 700, 500 մարա, եթե ավելի քիչ բարենպաստ ենք լինելու, այդտեղ երկու հնարավոր բարքագիծ կա, առաջինը մենք չենք թողարկել, եթե շատ անբարենպաստ է, երկրորդը մենք թողարկել ենք, բայց ոչ թե 700 միլիոն, ասենք 500 միլիոնի, բայց չենք մարելու ռուսական բարքը, ասենք հնարավոր բոլոր տարբերակները միշտ քննարկվել են, որոշումը կայացվում է միշտ վերջի օրը, այն պահին, որ թողարկումը տեղի ունի սեպտեմբերի 3-ից հետո, եկ որոշման դնեիշ, չէ գտնում, որ դա այլ փոփոխություն դարձավ։ Սեպտեմբերի 3-ը որևէ կերպով, չի ազդել մեր թողարկելու որոշման վրա, և որևէ կերպով չի ազդել այդ պարտատոմսերից ստացված գումարների ծախսման մեր ընտանեկությունների վրա, ընդհանրապես, ավելին, ես մի քիչ առաջ կառավարության նիստին մի բան ասացի, և ես ուզում եմ այդ մասին մի փոքր ավելի բաց ասել, եթե դուք տակ։ Այս բոլոր քաղաքական շարքումներ, չասեմ, քննարկումները, արդյոք մենք սեպտեմբերի 3-ին մաքսային միության անդամակցելու հետ կապված, դա փոփոխություն է մեզ նկատմամբ վերաբերմունքի Եվրոպայի, չգիտեմ Ամերիկայի կամ Ռուսաստանի, թե ինչ փոփոխություն չի, այդ բոլորը այս թողարկումը փոցեց, որ որևէ նշանակություն չունի, այսինքն մեր ներդրողները միևնույնն է, Ամերիկայից էին, Եվրոպայից էին և շարունակեցին մնալ Ամերիկայի և Եվրոպայի, այսինքն այդ առումով միջազգային ֆինանսական շուկան և մասնակիցները, իսկ այնտեղ այդ մարդիկ են, որոնք ռեալ ստորագրում են, ասենք 50 միլիոն դոլար փոխանցել, 100 միլիոն դոլար փոխանցել, այդ որոշումը չի ազդել իրենց կողմից այդ գումարներ տրամադրելու վրա, այսինքն մեզ կարող է թվում է, որ դա չափազանց, չգիտեմ ինչ որոշում է, բայց միջազգային համալրությունը, միջազգային ֆինանսական համալրությունը համարել է, որ այս որոշումը խելամիտ որոշում է, և դա է եղել այն վստահության քվեն, որ մեզ տվել է այս ֆինանսավորումը ապահովելը, նաև դա է նշանակում։ Ես նաև ասեմ, որ ռոուդշոուի ժամանակ, երբ որ մենք հանդիպել ենք բոլոր այդ ներդրողների հետ, ներդրողների ոչ բոլորը, այդ մի մասը բնականը նաև հարցադրում է տվել այն ինչ պատմություն է, որ վերջերս մի երկու շաբաթ առաջ կամ մեկ շաբաթ առաջ ձեր մոտ եղել է։ Մենք պատասխան, չէ, տրամադրվել են համապատասխան հաստատները, համապատասխան տեղեկատվությունը, իրենք նաև են մեր ուսումնասիրողները, և դա որևէ կերպով չի ազդել բացասական առումով մեր թվարկումների վրա։